Recently we reached to an agreement with Azerbaijan. Վերջերս մենք պայմանավորվածություն ձեռք բերեցինք Ադրբեջանի հետ, սկսելու մեր միջպետական սահմանի սահմանազատումը Ալմաաթայի 1991 թվականի հռչակագրի հիման վրա։ Դա նշանակում է, որ սահմանազատում կատարելիս մենք պարզապես պետք է վերարտադրենք խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի միջև եղած վարչական սահմանները, որոնք Ալմաաթայի հռչակագրի համաձայն դարձան պետական սահմաններ։ Սահմանների սահմանազատման մեկնարկը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Ադրբեջանի նախագահ Ալիևի եւ իմ միջև քառակողմ հանդիպման ընթացքում ձեռք բերված համաձայնության իրականացումն է։ Այժմ ժամանակն է ներառել եւ արտացոլել այդ համաձայնությունները խաղաղության պայմանագրում եւ ստորագրել այն։